Այսպիսով, նորածնի հիգիենան։ Առաջինը, որ պետք է հասկանանք նորածին երեխայի խնամքի մասին, այն է, թե ինչ է նշանակում նորածնի առավոտյան հիգիենան։ Սա մեր ամենօրյա անփոփոխ ռուտինն է, որը պետք է կատարենք, որպեսզի երեխայի մոտ չառաջանան ոչ բորբոքում, ոչ մաշկային ռեակցիաներ և, իհարկե, հետագա խնդիրներ, որոնք կարող են առաջանալ ոչ այնքան լավ հիգիենայի հետևանքով։ Այսպիսով, առաջին բանը, որ պետք է իմանանք, դա աչքերն են, ինչպես ճիշտ լվանալ աչքերը։ Աչքերը լվանում ենք ստերիլ բամբակյա սկավառակներով և դա անում ենք ոչ թե ներսի անկյունից դեպի դուրս, այլ դրսի անկյունից դեպի ներս։ Քանի որ բոլոր կեղտերը սովորաբար դուրս են գալիս արցունքային խողովակից, հետևաբար, եթե մենք լվանանք ներսի անկյունից դեպի դուրս, ապա ամբողջը կտարածենք լորձաթաղանթի վրա, ինչը աչքի վարակման ռիսկի գործոն է։ Այդ պատճառով երբեք և ոչ մի դեպքում այդպես չենք անում, յուրաքանչյուր աչքի համար օգտագործում ենք առանձին մաքուր բամբակյա սկավառակ։ Ինչ վերաբերում է ականջներին և քթին, այստեղ առանձնահատուկ որևէ բան չկա։ Այսինքն ականջի մեջ հասկանալի է, որ բամբակյա փայտիկներով չենք մտնում, այդ իսկ պատճառով ցանկալի է միայն ականջի մակերեսը մաքրել։ Ինչ վերաբերում է քթին, ապա մշտապես այն լվանալը նույնպես իմաստ չունի, բայց եթե տեսնում ենք որևէ կեղտ, ապա շատ հանգիստ վերցնում ենք նույն բամբակյա սկավառակը, նրանից մի փոքր բամբակ ենք պոկում, ոլորում ենք նման փոքրիկ փաթիլ։ Թաթախում ենք սովորական ջրի մեջ, մտցնում ենք քթի մեջ, մի փոքր պտտում ենք մոտ 360 աստիճան, հանում ենք, և վուալա, կեղտը արդեն հայտնվել է հենց բամբակի վրա։ Սա էլ այսպես։ Այսինքն, այս թեման ավարտված է։